Թրամփն ակնկալում է, որ Ադրբեջանն ու Հայաստանը կստորագրեն խաղաղության պայմանագիրը։ Էրիկ Ջեյքոբս։ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ Հայաստանի սահմանների բացումը արմատապես կփոխի իրավիճակը։ Ֆոն դեր Լայեն։ Սև ծով հասնելու համար կարևոր է Կենտրոնական Ասիայի ու Հարավային Կովկասի երկրների սահմանների հարթ անցումը։ Ֆոն դեր Լայեն։ Ռուսաստան-Ադրբեջան կապերը շարունակում են ամրապնդվել։ Լավրով։ Թրամփի վարչակազմի առանցքային անդամների հետ քննարկել ենք Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների միջև հարաբերությունների վերականգնման հարցը։ Կիրիլ Դմիտրիև։ Միացյալ Նահանգները հավաստիացրել է, որ չի հատի Կիևի եւ Բրյուսելի կարմիր գծերը։ Կալաս։ Մակրոնը Եվրամիության ընկերություններին կոչ է արել սառեցնել ներդրումները Միացյալ Նահանգներում։ Չինաստանը լրացուցիչ 34% մաքսատուրք է սահմանում ամերիկյան ապրանքների համար։ Իլոն Մասկը շուտով կհեռանա պետական ծառայությունից եւ կվերադառնա իր ընկերությունների կառավարմանը։ Թրամփ։